Ոչ թե ընտրակաշառք են բաժանում, այլ բանտի, կներեք արտահայտությանս համար, պուտյովկա։ Էս է իրականությունը, հարգելի քաղաքացիներ։ Ակնհայտորեն Կալուգաց Սամոյի թիմը, հասկանալով, որ ընդհանրապես չկարողացան գեներացնել օրգանիկ հանրային աջակցություն, քաղաքացիները պարզապես չհավատացին նրանց հեքիաթներին, չգիտեմ ինչերին, հասկացան, որ նրա կուսակցությունը ընդամենը ռեբրենդինգ արված հանրապետական կուսակցությունն է նույն Սերժի մատորով, չաջակցեցին նրանց։ Ու հիմա նրանց մնում է միայն մի բան, ինչը եւ տեղի ունենում նրանց մի շարք գրասենյակներում՝ կաշառել քաղաքացիներին, ծեծել քաղաքացիների դռները կամ հեռախոսով կամ այլ եղանակով կապ հաստատել նրանց ու նրանց առաջարկել ինչ որ գումար նրանց օգտին քվեարկելու համար, ասենք 100 000, 200 000, 50 000, բայց այստեղ հարցը այն է, որ այդ մարդիկ ձեզ գումար չեն առաջարկում, սիրելի քաղաքացիներ, նրանք ձեզ առաջարկում են հստակ բանտի պուտյովկա, որովհետև մեր քրեական օրենսգրքով ընտրակաշառք վերցնելը եւս քրեական հանցագործություն է։ Ու եթե պարզվի, որ դուք նման բան եք արել, իսկ եթե դուք անեք, դա միանշանակ կպարզվի։ Մեր իրավապահ մարմինները պարտավոր են լինելու ձերբակալել, բերման ենթարկել, հարցաքննել գումար վերցրած ընտանիքի օրինակ բոլոր անդամներին։ Հետո էլ եթե մեղքը ապացուցվի, նրանք ամենայն հավանականությամբ կուղևորվեն բանտ մինչև 7 տարով։ Այնպես որ հեռու մնացեք ձեզ բանտի պուտյովկա բաժանողներից։